ճիշտ ֆորմուլաչկա 100%-անոց, բայց կան ծրագրեր, մենք քննարկում ենք 50,000 հայ ընտանիքներ բերել, դա կլինի Ռուսաստանից, կլինի Սյուրքից, Ամերիկայից, որտեղից հնարավորություններ կլինեն, բայց դրա համար պայմաններ է պետք ստեղծել, դրա համար բերեք իրար հետ մտածենք, բերեք իրար հետ քննարկենք ու դուք չմտածեք, որ լրիվ ամեն ինչի պատասխանը պետք լինի։ Այս շարժման հիմնական իմաստը, որ քննարկենք, իրար հետ կառուցենք ապագա։